Կա դժվարին օրեր, բարի ժամանակներ կգանցնի։ Աստված խոսքը այդպես գրված է գրքում, Տերն ասում է, ես պիտի սով ուղարկեմ, ոչ հացի սով, ոչ ջրի սով, ապա Աստծո խոսքը լսելու սով։ Եվ գրված ասում է, ձեր երիտասարդները կթափանեն հարավ, հյուսիս և այլ և այլը, կպտտվեն, բայց չեն գտնի ծարավից գումարը։ Մենք տեսնում ենք երբ ասում է, որ Աստված խոսում է և ասում է, դուք ճշմարտության սերը չընդունեցիք, և դրա գրված է, որ Աստված մի թվով մեծ մոլորություն էր ուղարկում այս երկրի վրա, սիրելի ժողովուրդ, որպեսզի շատերը սրտիճան հավատանում կորսվեն։ Օրերը դժվարանում է ամաց-կամաց, սիրելի ժողովուրդ, դժվար ժամանակներ է։ Դրա Պողոս Առաքյալը մեզ հիշեցնում է և ասում է, եղբայրներս, աստ եթե զորացեք, Տիրոշմով, անոր զորության կարողությունով, եւ ձեր վրա արեք Աստծո սպանազինությունը, որ կարողանաք Սատանայի հնարքներին դեմ դնել։ Մեր պատերազմը մարմնի այլան հետ չի, ապա օդի իշխանի եւ նավորների մեր չար ոգիների հետ, եւ գրված է, եւ աս աշխարհի իշխանակալների հետ։ Բավականին տարիներ այդ աշխատանք է գնում, սիրելի ժողովուրդ, որ պիտի հայտնվեն անօրինը, որ Աստված կսի ու կպաշտվի, մինչև նա պիտի նստի Աստծո տան մեջ, և պիտի հրաշներով, զորույթներով նա պիտի նստի սիրելի ժողովուրդ։ Ահա մենք տեսնում ենք, և նա, երբ որ նստավ է տաճարը, նա պիտի պատերազմ հրավիրի սուրբերի դեմ։ Լսել եք դեզ բան, կարտացել եք։ Բայց գրված է պետք է սուրբերի հաղթի, էդ էլ է կարտացել։ Ուրեմն նայեք, սիրելի ժողովրդյան, և չի նշանակում, որ սուրբերը պիտի մերժեն Հիսուսին, ապա պիտի նրան գնան մորթվելու, պիտի գնան իրենց կյանքը դնելու, որ կարողանան հասնեն եկեղեցի, եկեղեցի հափշտակություն շատ է մոտեցի, սիրելի ժողովրդ։ Դրաման մենք պետի արտանանք ու հասկանանք, մինչև նեղ գնալը և ստեղ մենք ունենք պատերազմեր ու դժվարություններ։ Բայց ես ուզում եմ մի փոքր ինչ կան գարնեմ, երբ որ փարիսեցի անձը, որ գնաց Նիկոդիմոսը Հիսուսի մոտ, այդ մասին ես փոքր պետի մենք կարտանք ու պետի զրուցենք, սիրելի ժողովրդ։ Փարիսեցներից մի մարդ կար, անունը Նիկոդիմոս, հրեաների իշխան, սա գիշերով Հիսուսի մոտ եկավ և ասեց նրան, «Ռաբի, գիտենք, որ Աստվածանից վարդապետ ես եղել, որովհետև ոչ ոք չի կարող այդ անել այդ նշանները, որ դու ես անում, եթե Աստված նրա հետ չլինի»։ Եվ Հիսուսը պատասխան տվավ և նրան և ասեց, «Ճշմարիտ ճշմարիտ եմ ասում քեզ, եթե մեկը վերեստին չծնվի, կարող չի Աստծո արքայությունը մտնել, տեսնել»։ Նիկոդիմոսը նրան ասաց, «Մարդը ինչպես կարող է ծնվի, որ ծեր է, մինչև կարող է երկրորդ անգամ իր մոր որովյանը մտնի ու ծնվի»։ Հիսուսը պատասխանեց, «Ճշմարիտ ճշմարիտ եմ ասում քեզ»։ Եվ ասում է, «Եթե մեկը ջրից և հոգու չծնվի, նա կարող չի Աստծո արքայությունը մտնել»։ Նախ մենք ստեղ ինչ կարողացանք լսենք, որպեսզի մենք տեսնենք, վերստին ծնունդ է պետք, երեխան մոր որովյանում, ինքը որ զարգանում է, նա բան ոչ մի բան չի տեսնում, չէ, բայց որ ծնվում է, նոր նրա աչքերը բացվում է, ինչ որ ես երկիրն է տեսնում։ Այո, ինչ որ ես երկիրը կա, սա ժամանակավոր է, ինչպես Պողոս Առաքյալը ասում է, մենք երևացող բաներին պետք չենք անում, ապա ան երևույթներին, որտեղ երևացողները ժամանակավոր են, իսկ ան երևույթները հավիտենական։ Ահա, սիրելի ժողովուրդ, մենք տեսնում ենք, ստեղ Տեր Հիսուսը վարդապետի, որ ամբողջ հրավերի վարդապետն էր, բայց չգիտեր բաներ կար, չէ իմանում, և ինքն ասում էր, թե մեկը նորից մտնենք մորս, որյան նորից ծնենք։ Հիմա մենք տեսնում ենք, սիրելի ժողովուրդ, որ երկնքի արքայությունը սուրբերի բաժնի մեջ
Դա մի ահրելի մրցույթ է։ Նախ առաջկետի մենք պետք է տեսնենք, թե ինչի համար ենք մրցում։ Ինչ ենք անում, ինչ ենք դնում, ինչ ենք առնում։ Դրա համար Պողոս Արաքյան ասում է. Ասպարեզի մեջ բազում են շատերը, բայց մեկն առնում է ինչը, մրցանակը։ Ասում է դու այնպես բազեք, որ հասնենք։ Արաքյանն ասում է, որ ես ասում եմ, հիմա անձը ճնշում եմ, որ նվաճեմ, որ իմ քարոզությունից հետո իմ անձը խոթելի չգտնվի։ Ահա, եթե այսօր իրական մենք տեսնել ենք այդ սուրբ քաղաքը, սուրբերի բաժինը, բայց պետք է մենք մրցույթով պետք է գնանք։ Բանակը, որ մենք պետք է դնենք, սիրելի ժողովուրդ ջան, ինչպես Տեր Հիսուսն ասում է, եթե ուզում ես իմ հետևից գաս, անձը դուրացի, ամեն օր խաչը վերցրու և իմ ելևից ա։ Ահա ես հիշում եմ, որ Տեր ինձ կանչեց հավատքի և եկավ ժամանակ, կար ժամանակ հետո իմ սրտումս մեջ մի բան դրավ, ասի Տեր, ես քեզի պիտի ծառայեմ։ Տեր այդ ժամանակ խոսեց, Տեր ինչ-որ նոր մի քիչ առաջ ասեցի, Տեր այդ դրեց իմ աչքս։ Եվ ես օժարվեցի, ասի Տեր, ես համաձայն եմ։ Այդ նույն օրը մի քանի ժամ հետո, սիրելի ժողովուրդ ջան, Սատանան մեկի բերանով խոսեց, հլա տես քեզի ինչ պետք է անեմ, ու սկսվավ պատերազմ, ահրելի պատերազմ սկսված ժողովուրդ ջան, մինչև որ մեզ տվեցին ԿԳԲ-ի ցերկը, այն կոմունիստական ժամանակ, բայց փառք ասում, Տերը իմ հետ էր, դրա համար և այսօր տեսնում ենք, որ Պողոս Արաքյալը մի բաժին է մեզ ասում, որ մենք կարողանանք այդ ուղղությամբ մտածենք ու խորենք, արդյոք մենք մտել ենք այդ ասպարեզի մեջ, մենք մտել ենք այդ մրցման մեջ, մենք ում ենք ճնշում, կարող ուրիշ ենք ճնշում, բայց մենք մեզ չենք ճնշում։ Արաքյալ ասում է, ես իմ անձ եմ ճնշում, որ նվաճեմ, որ իմ քարոզությունից հետո իմ անձը խոթելի չգտնելի։ Ահա տեսնենք, թե Պողոս Արաքյալը ինչպես էր մտել այդ մրցանակի մեջ, սիրելի ժողովուրդ ջան։ Բայց ինչ բան, որ ինձ շահեր, այն վնաս համարեցի, Քրիստոսի համար հենց ամեն բաներն էլ վնաս եմ համարում իմ Տեր Հիսուս Քրիստոսի գերազանց գիտության համար։ Այո, կա գիտություն, կա գերազանց գիտություն։ Պողոս Արաքյալը եպես ասնեի թղթում գրում է. Ես տեսնելով ձեր հավատքը և ձեր սերը, անգամ չեմ դատարում ձեզի համար աղոտ կանելուս փառքի Աստծուն, որ դա ձեզի իմաստության, հայտության, հոգին իր գիտությունովը, որ ձեր հոգու աչքը լուսավորվելով դու գիտենար ձեր կանչող հույսը։ Այո, սիրելի ժողովուրդ, հավատքը լուրջ բան է, հավատքը մենք շատ լուրջ պետք է մոտենանք, սիրելի ժողովուրդ ջան։ Դրա համար մենք տեսնում ենք Պողոս Արաքյալը մտել էր այդ ասպարեզի մեջ, հիմա ասում է, որ ես ամեն ինչը վնաս եմ համարում հանուն Հիսուս Քրիստոսի գերազանց գիտության համար։ Եվ ասում է, որի պատճառով էլ ամեն բան զրկվեցա, և ասում է, աղբ եմ համարում, որ Քրիստոսը շահեմ և նրանում գտնվիմ, և ոչ թե իմ արտարությունս ունենամ, որ օրենքիսն եմ, այն, որ Քրիստոսի հավատքիսն է, այն արտարությունը, որ աստվածանիսն եմ, և հավատքով, որ ճանաչեմ նրան, և նրա հարության զորությունը, և նրա չաչարանքի մասնակցելը, նրա մահվան կերպարանակիս լինելովը, որպեսզի մերելների հարությանը հասնի։ Բացի չեք կարծում, բոլոր հավատում եք մերելների հարությանը։ Բայց չեր Պողոս Արաքյալը մենք գիտենք, որ գրված է գրքում, պետք է բոլոր մարդկությունը պետք է հարություն առնի, ինչպես որ Տեր Հիսուսը եկավ Ղազարոսի, որ Ղազարոս արդեն մահացել էր, եվ որ
մարտան խոսեց Տիրոջ վրայով, ասում է, որ դու շուտ գայլին եղբարը չեր ներնի։ Հիսուս ասեց, դու եղբարը հարություն կառնի։ Եվ մարտան ասում է, գիտեմ, որ հարության որը վերջի ժամանակ պետք է հարություն առնի։ Բայց Հիսուս ասեց, ես եմ հարություն։ Ես եմ կյանքը։ Ես եմ ճանապարհը։ Այո, մենք տեսնում ենք Սիրելի Ժողովան, բայց դեղ ինչի է Պողոս հրատյալը բերում էս հարության վրայով։ Ես հետա մեկը զրկվեցի, որ Քրիստոսը շահի իր ամեջ լինեմ, ոչ թե ունենամ օրենքի արտահայտությունը, այն արտահայտությունը, որ հավատքիստն է, ոչ ճանաչեմ նրան, նրա մեջ լինեմ, որպեսզի նրա չարչարակներին հաղոր լինեմ, կծոր եւ այլը, որպեսզի հասնեմ ինչին։ Հարության ներերների համար։ Բայց ո՞ր հարության համար է խոսում։ Հա, Սիրելի Ժողովուրդ, այն հարության մասին, որ պետք է շուտով փողը պետք է հնչի, Քրիստոսով ննջալին է պետք է հարություն առնեմ, մենք որ ոչ ենք, պիտի Քրիստոսի պետք է միանանք, եկե ննջալների հետ, այն իշխաններ են ննջել, չէ, և ոչերը պիտի փոխվենք գրվազա, ու պիտի Քրիստոսին դիմավորենք ամբերի մեջ, Սիրելի Ժողովուրդ, սա այդ Պողոսի մրցույթը, Պողոսի վասքի նպատակը այդ հարության հասնելու համար է դառնում։ Դրա համար է նա ամեն ինչ իր անձը սրկելով, Քրիստոս կյանքը շահելով, Սիրելի Ժողովուրդ։ Ահա մենք տեսնում ենք, որ եկեղեցին գնաց, հափշտակվավ, ամբողջ դուրը տարածվավ աշխարհ կողմեր, բայց իշխանները մնացին։ Որ կարիան ասել, որ 70-60% պետք է մնան, բայց ի՞նչ պետք անեն նրանք երկրի վրա։ Հայտնվելաները և բոլոր տեսակի հավատքը արգելելա, և ինչպես որ գրված է Դանիել Մարգարության մեջ, նա երբ որ երկրորդ ժամանակում, երբ որ նա յոթնակի կեսին պետք է զոհը պատարագը արգելի, և իրա պատկերը պետք է դնի տաճարի վերին մասում, և երկրից եկած գազանը պիտի ստիպի, որ բոլոր մարդկությունը գնան երկրպագություն անեն գազանի պատկերի, ովքեր չերկրպագեն պիտի սպանեն։ Հանգիստ է, գիտեք, Սիրելի Ժողովուրդ, այսօր մենք մտածում ենք, որ զորանանք, որ լեսվենք, մեր շահը չպնդրենք, Քրիստոս Սիրելի Ժողովուրդ, որ ճանաչենք նրան։ Ինչպես որ կարծում ենք անգամ գրված է, ով է որ թզով չափի այս երկիրը, ով է որ ասում այս լերները կշերկով կշրեց, եւ այն եւ այլը, այդ հենց դեր Հիսուսն էր, որտեղ գրված է, ամեն ինչ նրանով եղավ, առանց նրան ոչինչ չեղավ, ամեն բան նրանով էր, եւ նա մարդկանց դուրս էր, բայց դուրս եկավ աշխարհ, մարդիկ ինչ սիրեցին, խավարը սիրեցին։ Ահա մենք տեսնում ենք, Սիրելի Ժողովուրդ ջան, դեր Հիսուսը հայտնվավ մարմնի մեջ, և բացեց եկեն Նիկոդիմոսի միտքը, որ հասկանա, եթե դու ուզում ես երկնքի հարկավությունը տեսնես, անպայման վերցնի պիտի ծնվես, իսկ եթե դու ուզում ես մտնել, պիտի կյանքդ պետք է դնես, որ մտնես այդ հարկավության մեջ։ Հիմա մենք տեսանք, Սիրելի Ժողովուրդ, որ բավականի սուրբերը գնացին, թե ինչ քանակով մենք չենք կարող, բայց մնացողին ինչ է դառնալու, Սիրելի Ժողովուրդ, գիտեք, որ մեծ ամասություն են մնալու, ինչի որև սեղակված է։ Հովհաննեսն ասում է, ես տեսա մի մեծ բազմություն, որը հաշիվ չկար, առանց հաշիվ, և ասում է, տեսա, որ նրանց երկում արբավիններ կար, դա հաղթական նշան էր, և ասում է, տեսա, որ նրանք, որ հաղթեցին գարան արյունովը, որի մասին բավականի խոսք եղավ արյան վրայով, և իրանց անձը չսիրեցին միջև ինչ, միջև մահ, և իրանց վկայության խոսքով, և սրանք Տեր Հիսուսին շնորհքի ողորմությամբ, այո, Տերը պետք է այնքան զորացնի այդ ժամանակաշրջանում, այդ մնացած ժողովրդին, որ նրանք կարողանան արդեն գիտացեն, որ կա հավիտենական կյանք, կա սուրբերի բաժին, որը չպիտի նայեն իրանց եղած կարուկ տարասիներին,
Ես իմ իրանց փարքին ու ես իմ ինչին, ապա իրանց կյանքը պետք է դնեն, որ կարողանան հասնեն երկրորդ երկինք Քրիստոսի սուրբերի, որը որ արդեն դերը դրանց առաջին բանը դերը տալու է դրանց։ Ահա, սիրելի ժողովուրդ ջան, ես նորից եմ ասում, կարդանք ավետարանը, խնդրենք Տիրոջը, որ Տերը բաց անի մեր հոգու աչքերը, որ մենք լուսավորվենք, որ կարողանանք հասկանանք, ինչպես Պողոս Առաքյալն ասում է, որպեսզի մենք նորոգվենք ներսի մարդի մեջ, Քրիստոս հավատքով բնակի մեր սրտերի մեջ, ու մեր մեզ սիրո արմատ գցի, որ մենք կարողանանք բոլոր սուրբերի հետ միասին իմանանք ինչ բան ալայնությունը, ինչ բան ախորությունը, երկարությունը, որ ճանաչենք ինչը Քրիստոսի սերը, որ ամեն հիդություններից վեր է։ Այո, տեսանք, որ Պողոս Առաքյալը ինքը գամաղելի ոտքերի մոտ մեծացել էր, շատ, ոնց ասած, շատ լավ ուսանող անձնավորություն էր, իր հասակակիցներից բոլորից առավելությունն էր Պողոս Առաքյալը։ Եվ ինքը կանչված էր առաքյալ, հետանոսների առաքյալ էր։ Եվ նա շատ հնարավորություն էր ամեն բանի մեջ, բայց ինքը իր կյանքը դրեց Հիսուսի համար, սիրելի ժողովուրդ ջան, եւ մենք տեսնենք Պողոս Առաքյալը այդ ամենը դնելով ինչ է ասում, որպեսզի ես հասնեմ մերենների հարության։ Բայց որ հարության մասին էր խոսքը։ Այո, առաջի Քրիստոսը մերենների հարություն առավ, երկը Քրիստոսիները եւ Ինիգա վաղչան է գալիք։ Ահա, եւ մենք տեսնում ենք ամենանեղության ժամանակաշրջանը, որ պիտի գա, ների պատերազմի շրջանը, որ պիտի պատերազմի սուրբերի հետ։ Տերը պետք է ուղարկի երկու ձիթիանիներին, որոնք նրանք են տանի Տերը վերցրել է, պահել է Տերի դորվա համար։ Դա Եղյան էր եւ Միսը Ենոքն է, որ նրանք չեն մահացել, նրանք Տերը վերցրել է այդ օրվա համար, այդ նեղության ժամանակ։ Այ ինչ ահրելի դժվարություն պետք առաջ գա, երբ որ ները արկելում է զոհու պատարակը, այդ ժամանակ հրյաները, որ Տերը պահել է, փոքր յագին հրար, քիչ չեն հեգե գրմատաշի, եթե հրյաների թիվը ծովի ավազի չափ լինի, մնացորդը պիտի փրկվի, մնացորդը։ Եվ ինչ անում Տերը, Զաքարիայի մեջ գրված է, ես պիտի հավաքեմ հրյաների մասնա, աշխարհի 1/3 մասը, եվ պիտի երկու մասը պիտի մերցնեմ, երկու մասը պիտի վերցնեմ, մի մասը պետք է անցկացնեմ կրագով։ Ահա մենք տեսնում ենք սիրելի ժողովուրդ, երբ որ այդ հրյաները, որոնց Աստված նրանց ծնունդն է տվել հոգու աշխա բացին, նրանք տեսնելով, որ իրանց Մեսիան, իրանք Հիսուս սպասում են Մեսիային, գիտեք հրյաները, եւ տեսնելով այդ ամենը, սիրելի ժողովուրդ, նրանք փախնում են լեռների մեջ, երեք տարի լեռների մեջ են նրանք պահվելու, իսկ մյուս մասը, որոնք մնացել են անապատների մեջ են փախնելու։ Սա բոլորը գրված է գրքում, իսկ Տեր Հիսուսն ասեց, երկինքն ու երկիրը կանցնի, բայց իմ խոսքերից ոչ մեկը չպիտի անցնի։ Այսօր ժամանակը չի, որ մենք արթնանանք, սիրելի շատ, շատ են գնացել եկել, բայց այսօր մեզ պետք է նորոգվել ներսի մարդի մեջ, Սուրբ Հոգով լեցվել է պետք, Տիրոջ շնորհքի շնորհք է պետք անել, ժողովուրդ ջան, մենք պետք է մեզանից ազատվենք, մաքրվենք, որտեղ ինչպես Պողոս Առաքյալ ասում է, առանց սրբության, առանց խաղաղության, ոչ ոք Տերը չի տեսնելու։ Ահա, սիրելի ժողովուրդ ջան, այդ օրերը շատ մոտ է, շատ է մոտեցին, եվ այսօր տեսնում ենք աշխարհը ինչ-ինչ սիստեմների մեջ է տանում, սիրելի ժողովուրդ ջան, ինչ կա, որ աշխարհը լեցում է Թանության ու մեղքի հանցանքների եսի միջերի մեջ, այլ ավելի սուրբերը պետք է ավելի սրբանան, ուտե գրված է, չէ, սուրբը թո ավելի սրբանան, արդարը թո ավելի արդարանան, ժամանակը գրված է ինչ է, ահա, սիրելի ժողովուրդ ջան, ինչ է կատարվելու, ինչ տեսա բանը Հովհաննեսը, տեսա մի պատերազմ, այդ պատերազմը մարդիկ չէին վարում
հիշտակների մեջ էր պատերազմը։ Տեսեք, որ մեղքի պատճառով արուսակը որ վայր ընկավ, ինչ ահռելի չարություն բերեց, թե այն վարի մեջ, թե այս երկրի վրա, ինչ կան մեզ դժվարություն էր աշխիրել, անգամ պատերազմ սկսվավ երկու բաների մեջ, սատանայի հրիշտակները և Միքայել հրիշտակապետ էր Տիրոջ, սրանք պատերազմեցին երկնքում։ Եվ գրված անդրանց վայր, նրանք չկարվացան իրանց տարածքը պահեին։ Եվ նրանք վայր ընկան երկրի վրա։ Եվ գիտեք ինչ ախ գրված։ Խոսք։ Վայ աշխարհին։ Անոր մեջ բնակվողներին։ Որտեղ բանսարկում ձեզի իջավ գիտենալով քիչ ժամանակա։ Այո, տերը պետք է մաքրի հրեշտակի միջոցով երկրորդ երկինքը, որ հիմա սատանան այդ երկրի վրա որպես իշխան տիրել։ Այս օդի իշխանակրված։ Նա պետք է վայր լինի, այդ պատկերացրեք, այդ սատանայի այդ ամբողջ թիմը, չարության, ատելության, գիտեն իրոք, որ իրան ժամանակը լրանում է, որ իրան պիտի գնան, այդ կրակի լիճը, ինչ ահռելի բան պետք է բերեն երկրի վրա։ Աստված թող մեզ արթնացնի սիրելի իշխանին։ Եկեք դուրս նայեք հավատքին։ Եկեք մենք Տիրոջ երեսը փնտրենք, սիրելի ժողովուրդ։ Տերը հեռու չի մեզանից, գիտեք, նա մեր մեջն է։ Դրա համար Տեր Իսուսը, որ ոգին ավանդեց, գրված է վարագույրը մեջտեղից ինչ եղավ, պատրվա վարագույրը։ Եվ ճանապարհ բաց տավ մեզի, մի նոր ճանապարհ, եվ դեզ գրված է, չէ՞, որ համարձակություն ունենք սրբարան մտնելու Հիսուսի արյունով, այն նոր ու կենդանի ճանապարհով, որ բաց տավ մեզի վարագույրի միջով իր մարմնով մի մեծ քահանապետ ունենք Աստծո տան վրա։ Այո, այսօր մեր մեծ քահանապետն է մեր վրա, սիրելի ժողովուրդ։ Բայց գրված է, մոտենանք նրան ճշմարիտ սրտով, լեցուն հավատքով, մեր սրտերը մաքրենք ինչից, չար խշպտանքից, և մեր մարմինները լվանանք ինչով, մաքրում Տիրոջ, Տիրոջ խոսքով, և անխաղ պահենք հոգի դավանություն անսայտակ, հավատարիմ ա խոստացողը, հավատարիմ ա մեր Աստվածը, սիրելի ժողովուրդ։ Եվ ասում իրար հորդորենք, իրար քանի որ օրը ինչ եղե, օրը մոտենում է։ Այսօր ժամանակը չի, որ լսենք ու բամպասենք սրան դրան։ Այսօր պետք չի դրանք, սիրելի ժողովուրդ, թողենք այդ ամենքը։ Այսօր սուրբերի վերջին շնչման ժամանակ հափշտակության, մրոպելու, Սուրբ Հոգով լեցվելու, զրանալու ժամանակն է, սիրելի ժողովուրդ։ Ոչ թե դատի բամբասանքի սրան դրան քցելու ես ինչի մեջ։ Այսօր դրա մեջ նա մեր կուսկը ծիտելու, սիրելի ժողովուրդ։ Մեր կուսկը պետք է ծիտենք, ոչ թե ուրիշի կուսկը։ Չլինենք փարիսեցին նման, չէ՞, որ Տիրոջ տաճարի մեջ է և գողանում էր Աստծուց, և ես ուրիշի մարդկանց մեջ չեմ, սրա ես մաքսավորի պես չեմ, իրա ես կես խեշ մաքսավորը իրան էր ծիզում։ Հասկանում էր, որ ինքը մեղավորը, գիտեր, որ իրա ոչ ընդրություն, ինչ ապի։ Բայց այսօր շատ հավատացաներ եկել ենք, թվում է, թե մենք արդեն շատ ենք սրբացել, սիրելի ժողովուրդ, մեզ սրբանալը, ինչպես գրված է, ամեն տեսակի գեշ բաներից ետ կացեք, ամեն տեսակի գեշ բաներից, և ինքը ամենակարող Աստված ձեզ բոլորովին սուրբ դարձնի, ով պետք է դարձնի մեզ ես սուրբը, Տերը պետք է դարձնի, ինչը պետք է դարձնի մեր սուրբ, մեր ամոչ, մեր ամոչ շունչը և ետքը մեր մարմինը անարատ պահի, մինչև երբ մեր Տեր Իսուս Քրիստոսի օրը։ Այո, սուրբերին սա է ավայելու, սուրբերը մենք պիտի անցնենք սրբացման կյանքի։ Տերը այդպես ասում, արտարը թո ավելի արտարանա, սուրբը թո ավելի սրբանա, աղտոտ էլ ասման թո ավելի աղտոտի, ժամանակը ինչն է, մոտը։ Ուրեմն Պողոս Առաքյալը ասում է, հիմա ժամանակն է, որ մենք քնից արթնանանք։ Գիշերները շատ անցել, ցերեկը մոտեցել, հա՞։ Մեր վրա հատնենք լուսոս ընկերը, չէ՞։ Եվ մեզանից հանենք խավարի գործերը։ Եվ մեր անձին չդանք ազատություն, ինչ ազատություն, մեղքի, իր ցանկությունների հետևից գնալով։ Այո, Պողոս Առաքյալը ճնշում էր իր անձի այդ ամեն ճանապարհները, որ մարդու մեջ կա այդ բոլորը,
ինքը Սուրբ Հոգու միջոցով ճնշում է, որ նվաճել, որ ինքը կարողանար հասնել ինչին՝ վերելների հարության, այսինքն հավտիրի դարաշի հարության, որ մտնել որտեղ։ Ին Եսո շատերը մտածում են սիրելի ժողովրդ, գիտեք։ Դե ասում են, սա լավ է, որ մենք մահացանք, գնում ենք ուղիղ նոր Երուսաղեմ։ Շատ շատերն են դες մտածում։ Ոչ, սիրելի ժողովուրդ, ոչ թե նոր Երուսաղեմ, ապա Տեր իր սուրբերին պիտի հավաքի, որ քանակը լրացնի երկրորդ երկնքում։ Եվ Տերը իր սուրբերով պիտի հայտնվի երկրի վրա։ Հասկանալի է, այնտեղ գրված է, Տերը իջնում է դիտենանց դրան վրա։ Հագստոցից սիակե հրեաները, որ փախել են, տապել են, նրանք դուրս են գալու, մեր տեսնում են իրական իրաց Մեսիային։ Ուտեն նրանք խաբտան, այսօր նրանք Մեսիային բերում, չէ ինչ որ, բայց գրված է, Տերն ասում է, ես եկա իմ հրանով ինձ չընդունեցի, մեկը կգա իրանով նրանք ընդունեն։ Այո, այդ որը որ պիտի ընդունեն, նա այնքան նեղություն պիտի բերի հրեաների գլխին եւ ամբողջ աշխարհի գլխին։ Անկան գրված այ այնքան պղծություն պետք է մտցնի, որ գրված այ 7 տկին պիտի մի տղամարդու գնան ասեն, արի մեր վրա ծածկոց եղի, որ ես չարությունը մեր վրայից իջնի։ Ծածկվի։ Այո, ես ահ ելի շրջաներա գալու։ Սիրելի ժողովուրդ, բայց մենք քնած ենք։ Զորանալ է պետք, զորանալ է պետք, ով գիտի, վաղը կարող է փակվի ես ճանապարհները, մենք չկարողանանք ոչ մի տեղ գտնել ինչ-որ մեկին, հասկացել ենք ես օրերը պարավ ժամանակը շրջել, սիրելի ժողովուրդ, մենք պիտի արթնանանք, այո, Քրիստոսը պետք է իջնի երկրի վրա, եւ հրեաները պետք է տեսնեն Հիսուսին, եւ նրանք պիտի տեսնեն Հիսուսի ձեռքերը, որը այդ ձեռքն է դրել։ Նրանք պիտի հարցնեն այդ քու ձեռքի նշանը որտեղից։ Տերը պիտի ասի բարեկամների տված, ասեն ձեր պապերը ինձ ինձ ասացին։ Մենք էլ ենք արել, չէ՞, թե չէ, թե մենք Սուրբ եկել։ Մենք էլ ենք արել, չէ՞։ Այո, եւ նրանք պիտի ընդունեն իրաց Մեսիային, պիտի երկրպագեն, ո՞մը պիտի երկրպագեն, եւ Հիսուսին եւ հարցին։ Չէ՞ գրված է, ասում են նրանք, որ ասում են հրեա են, քտանտես սուտ են, պիտի ստիպեմ նրան, որ քո ոտքերի մոտ խոնարհվեն, որ քեզ երկրպագեն իմանան, որ ես քեզ սիրեցի, որտեղ դու իմ համբերական խոսքը սպահեցի, ես էլ քեզ եմ պահել։ Ահա ինչ անաշկալում, երբ որ հրեաները իրական իրաց Մեսիային գտնում են, Տերը գնում է պատերազմի, սիրելի ժողովուրդ ջան, որ 200 միլիոն զոր կհավաքվեր, 200 միլիոն զոր։ Ես շամաններ հիմա բացում այդ ճանապարհներն են սարքում, չէ՞։ Մենք են ադեն գլան, ինչ որ անում են։ Այո, պիտի մեզ տեխնիկ այս մի 200 միլիոն զոր։ Տերը պետք է պատերազմի, այդ ահրելի բանակի դեմ, ինչով է պատերազմելու, ոչ թնդանոտ ունի, ոչ մի բան, չէ՞։ Տերը ունի խոսք, Տերը ասեց երկինք ու երկիրը կառուցվա, սովուց համար կառուցվա։ Այո, Տիրոսը, Տիրոս խոսքը զորավոր խոսք է։ Սուր Ալեքսարի, ամեն ինչ ասի երի ժողովը։ Ահա Տերը պիտի հալեցնի այդ ամբողջ զորքը։ Հայաներին պետք է Տերը ազատագրի իրական, եւ նրան պետք է 7 ամիս պիտի մերել թաղեն։ Եվ Տերը պիտի մաքրի երկիրը, որ սուրբերները պիտի մասնակից լինեն այդ դատաստանին, այդ դատերի ժամանակ, որտեղ գրված է, չէ՞։ Հիշում ես ինձ, ժողովը ասես Տեր ակնա։ Պողոս ասում է, ով Կորինթոցիներ, ասում է, ամոթ ածեզի, որ դու դատեր ունենք, եղել ասում է, անբարիշների արշեր։ Բայց չգիտեք դու պետք է հրիշտաններ տալեք։ Հա՞, լավ է։ Չգիտեք, որ դու աշխարհ պիտի տալեք։ Բայց դու չնչի բաներով տալում ես։ Ինչքան ամոթ ամեզ է, չես հրովում։ Ինչքան ամոթ ավոր մենք չենք հասկանում, գիտեք ինչ չենք հասկանում։ Որտեղ Տիրոջ գիտությունը չունենք։ Դրա համար Պողոսը լացով էր ասում. «Աղոթում եմ ձեր համար, որ Տերը բացի ձեր հոգվաշկերը»։ Եվ որ դու կարողանաք ինչ անել։ Տիրոջ, թե իմաստան հավիճան հոգին իր գիտությունով ստանալ։ Այսօր պետք է որ մենք աղոթենք ու հասկանանք, ի՞նչ է Տերը մեզ ճանաչել։ Ի՞նչ պետք է լինի մեր ապագանու գալիքը, սիրելի շոգին։ Այո, Տերը որ
ժամանակ որ արդեն երկիրը մաքրում է հարավորություն է կան դեր։ Հիշում եք, ես էս բանը գրված։ Հովանես ասեց. Կալը կալը գիտեք, չէ՞, առաջ վերում են ծորենը կալ են անում ու կասում են։ Չորենը։ Հետո այդ ծորենը ես բան են անում, մաքրում են իրարի զադում են։ Եվ այդպես էլ մեղտերը պիտի գա։ Եվ այդ բոլորը պիտի այդ կալը կալցի։ Ծորենը պետք է տանի իր աշտի մարամերը, ասում պետք է մտնի իր հազարանայի քաղաքության մեջ։ Եվ այն սալո մալոմը պետք է տնլեգի տանեն արինու։ Հասկանում եք սիրելի ժողովուրդ, որ այդ իրականությունն է։ Ահա, երբ որ դեր մաքրես երկիրը, ուրեմն գրված է, որ դուք թագավոր ու քահանաներ եք։ Դեն ասեք, եթե դուք քահանա ու թագավոր եք, որ պիտի թագավորեք ինձ հետ իշքամ։ Չէ, հավիտանը չէ դա։ Հազար տարի մեր պրծնենք։ Հազար տարի։ Ուրեմն ամենամեծ կոչումը, ամենամեծ բանը դերը այսօր դերի ապտարը։ Իսկ դա հաստատելու համար մենք ունենք ճանապարհ։ Ասենք է ճանապարհ։ Ինչ հոգներ եք։ Իմի Պողոս Արաքյալը չէ Պետրոս երբան ասման։ Ձեր ամոտ ջանքը դրած, ձեր հավատքով առաքինություն ավրծուցեք, չէ, գիտություն, ժուշկալություն, համբերատարություն, աստվածապաշտություն, հետո եղբարասիրություն, հետո սեր, չէ, հետո ինչ ասում, այս ամենը ձեր, եթե այս բաները ձեր վրա գտնվում են ու աճում են, չէ, ու պարապը անպտուղ չէ Քրիստոսի գիտության մեջ, բայց ով որ չունի գրված է ինչ, որ եւ կարճապես է, որ մոռացել է իր առաջվա մեղքերիցը մաքրվի։ Այսօր ամեն եղբայրները ձան ջանք արեք, որ ձեր կոչումը, այսինքն ամենաբարձրագույն կոչումը, որի մասին մենք մի փոքր ինչ խոսեցինք, որ ձեր կոչումը ընդդրությունը ինչ անեք, հաստատեք, այսպես անելով մնացեք Ֆիլիպի երկնքի արդարության մեջ մտնելը։